Ողջույն, իմ անունը Հայկա ու դուք լսում եք Network Nation Podcast-ը Հայաստանում եւ Սփյուռքում արվող նախագծերի մասին։ Այս էպիզոդում զրուցելու եմ թափանցիկ բարեգործություն հասարակական կազմակերպության համահիմնադիր Հայկ Ղազարյանի հետ։ Խոսելու ենք պատերազմի ստուժածներին հումանիտար օգնություն տրամադրելու, դրամահավաքի թափանցիկության կարևորության, ինչպես նաեւ Հայկի ու իր թիմի հետագա ծրագրերի մասին։ Սկսեցինք։ Մաս իրականում շատ հետաքրքիր այն չեք անում։ Հա, լսի Հայկ ջան, ուրեմն սկսենք նրանից, որ դու մի հատ կարճ ներկայանաս, որ մեր ունկնդիրները իմանան ում հետ ենք խոսում։ Հա, դրանից հետո արդեն կանցնենք քո պրոյեկտներին։ Օկեյ, ներկայանամ, իմ անունը Հայկ Ղազարյան է, ժամանակին պիտի լիներ Հայկ Ղազարյան, հետո ռուսները դարձրեցին Այկ Ղազարյան, ամի հետ Կանադայից եկա ու մնաց Այկ Ղազարյան ցավոք, բայց Հայկ Ղազարյան։ Ես ծնվել եմ Երևանում, բայց 6 տարեկանում 94 թվին գաղթել եմ Կանադա ընտանիքիս հետ ու 25 տարի հետո, դե իրականում շատ եմ եկել գնացել Հայաստան, 2003 թվից 2 տարի մեկ գնում գալիս էի, բայց 2018 թվի հունվարին որոշեցի, որ ես ուզում եմ գնամ Հայաստան 6 ամսով, հասկանամ, եթե կարամ մնամ, եթե ինչ-որ բան կստացվի, թե չէ, եթե չէ հետ գամ, եթե ստացվի մնամ։ Տոմսս առա հունվարում մայիսի 15-ի համար, չիմանալով որ հեղափոխություն անելու, բայց որովհետև մայիսի 15-ին եմ եկել, ցավ մտածում եմ որ հեղափոխության պատճառով եմ եկել, բայց չկա դեռ բան։ 18 թվին ես եկել փաստորեն դու Հայաստան։ 18 թվին եմ Հայաստան վերջնականապես եկել, 6 ամիս հետո նոյեմբերի 15-ին ունեի տոմս հետ գնալու Կանադա, բայց ընկերներով իմ տոմս ճղելու պարտին արեցինք, որ an itinerary for us men and for us mahons es hetum ses miksanat tpetsi zut simbolik zevov natsink khmelo amen meki mi poker ban aset ses ch'ghets et itinerary-in simbolik zevov u yes mnatsi asenk et im author-a bats mnats eli et samolyot imet natsi hayastanum 2.5 tari astegam orinakeli spyurka es eli du հասկանում ես, արդեն ռիպատ է։ Հայրենադարձ։ Հայրենադարձ, հա, ռիպատ է արդեն։ Ասանգալ կգրնամ խոսիլ ցեզ հետ, եթե ուզեք, բայց պետք է։ Ո՞վ է, չէ։ Տենց ես չեմ կարող խոսամ, բայց հասկանում եմ։ Դրա հետ էլ ագին հետաքրքիր պատմություններ կա այդ լեզվի հետ տարբերությունների, բայց ես ես հայկական դպրոց եմ գնացել, արևմտահայերեն սովորել ցուսազեն մեզի։ Հա, հասկացա։ Աղվոր։ Ես այդքանը գիտեմ, աղվորից անկում բան չգիտեմ։ Լսի, իսկ բանը, այդ ժամանակ ոնց էր քեզ գում, էլի, նայ, դու 20 տարի փաստորեն Կանադայում ես ապրել, հետո եկել ես Հայաստան, ի՞նչ զգացողություններ էր, էլի, այդ երբ որ որոշեցիր արդեն երկարաժամկետ մնալ։ Դե ես հասկացա, որ այս կոവിഡ്-ից առաջ էլ ես տնից էի աշխատում, իմ գործը տնից է, սա իմը պրոստը Հայաստանում Կանադայի համեմատած 6 անգամ ավելի էժան է ապրել, եթե կարողանում ես նույն եկամուտը ստանալ, 6 անգամ ավելի լավ է ապրել։ Այդի մենակ զուտ այդ ոնց որ իմ մոդիկ ընկերունեմ ասում է, որ եւ որ ուզում ես մի քիչ բան ելնես, ոչ թե եկել ես եսիմ ինչ-որ մեկին փրկելու կամ ինչ-որ բան, այլ եկել ես, որովհետեւ զուտ քո համար ձեռնտու է Հայաստանում ապրել, քո որովհետեւ գործը տենց գործը, որ կարևորը ինտերնետը լինի ու կոմպյուտերը լինի ու դու քո գործը կարաս կատարես, մեջ տարբերություն ստեղ ես, Թայլանդում ես, Կանադայում ես, տարբերությունը ինչքան էժանա դա ապեր։ Հիմա ես իմ հայերի, իմ ընկերների մոտ եմ հիմա, ունեմ իմ բնակարանը, կարամ նստեմ, հանգիստ իմ համար աշխատեմ ու այդ պրոստը այդ տրամաբանությունը տենցն էր, բայց նպատակը Հայաստանում լինելու նույնն է, որ իմ եղելը ամենտեղ գործ ստեղծել, այսինքն ես սիրում եմ ստեղծել աշխատատեղ, այսինքն որ ինչ-որ մեկը գա, դա աշխատի, գումար աշխատի, ընտանիք բաղի, այդ միակ իմ ամենասիրած բանն է։ Հաճը շա ու ես քեզ է ֆաստից եմ, հա, այդ ժամանակից եմ հիշում ու դու փաստորեն եկած հենց օրվանից կամ հենց սկզբից ինչ որ պրոյեկտներով ես զբաղվում, որոնք որ ռեալ Հայաստանի համար ինչ որ կարևորություն են նշանակում։ Social enterprise. Social enterprise. Ահա, այդ մի քիչ պատմես ինչ ես։ Հա, ինչ պրոյեկտներում ես ներգրավված դու։ Օ, իմ առաջինը եղել է ուրեմն տատիկ պապիկներին Կանադայում սովորացնում ենք համակարգիչներից օգտվել, կամ ասենք երախոսվան, տենց մա Կանադայում շատ կան տատիկ պապիկներ, որ ոնց որ մենակ են ծերանոցներում, շատ լավ ծերանոցներում, ասենց գոլֆով, մոլֆով, բայց ծերանոցներում,
ընտանիքին էս շուշուտ չի գալի տենում իրանց, ու եւ իրանք կոմպյուտերի խնդիր ունենում, իրանք դիմում են ասենք շատ թանկ տեխնիկների, այնտեղ տեխնիկա ասենք ժամը $100 դտած։ Մայ ստեղծեցի էս կազմակերպությունը, որ համասարանի աշակերտները ուղարկում են տատիկ պապիկների մոտ, այժմով իրանք կոմպյուտեր են սովորացնում օգտագործել, ու 2014 թվականից այդ կազմակերպությունը կա Students for Seniors, կամ Technology Gigtic Tutors Getcom։ Էդ իմ առաջինն էր, ու դրանով ես էդ էի անում եւ որ եկա Հայաստան ու շարունակում եմ դեռ անել։ Երեք երկու կլիենտ ունեմ Երևանը, իրանց հետ խոսում եմ, ու նաեւ աշխատողներ ունեմ Կանադայում, որ իրանք իրեն զբաղվում։ Շատ լավ։ Գերմանիայում էլ կսած այդ նույն խնդիրը կա, շատ են տատի պապիները ու շատ հարուստ են, շատ հաճախ, բայց իրանց դիտությունը անող կոպիտասած չկա։ Հենց որ հա, այդ երկիր բան էս անում։ Հա, մնացածը Հայաստանում արդեն։ Մնացածը Հայաստանում է, social enterprise-ները են, որ այն smart ապագանը, որ դուք ճանաչեցիք ինձ այդ fast-ում, ու հələ այդ գոյություն ունի, այսինքն անհատներ, կազմակերպություններ, որ ոնց որ պատասխանատվություն են զգում իրենց թափոնների հանդեպ, չեն ուզում, որ աղբե այդ պլաստիկը, իրանք կարան գրանցվեն, բաժանորդագրվեն, չնչին գումարը վճարում են, զուտ ասենք տաքսի փողը, որ կանք տանենք իրանց թափոնները, ու տենց բանում հանձնում ենք վերամշակման, շաբաթը մի անգամ, երկու շաբաթը մեկ կամ ամիսի մեկ գալիս տանում։ Այսինքն այդ պրոյեկտը հիմա կա, մինչև հիմա։ Հա, կա, հիմա նաև ավելի շատ է զարգացել, այն առումով, որ խելացի տարաներ ենք արտադրում կամ հնարավորություն ունենք արտադրելու, որ կարելի է դնել օֆիսային տարածքներում, ու ոնց որ ստիպել, ոչ թե ստիպել, այլ հետևել ոնց է վերամշակվում, բավականին հետաքրքիր է, տատանվող, դա այնպես երկար պատմություն է, բայց ասենք այն կազմակերպությունները, որ ասենք լավ օֆիսային են, բանեն ու ուզում են ասենք լավ խելացի տարաներ լինեն ու հետևեն իրենց carbon footprint-ը, այնպես բանը կարան դիմեն մեզ, օրինակ, դա մյուսն է։ Ու հետո սկսեցինք այս բարեգործությունը։ Էսի բաբշե ես չէլ սպասում, որ սենց բանի սկսելու, կյանքում կամավորություն առած չկայի, 15 տարեկանից վեր աշխատում եմ ես, սո չգիտեմ, ոչ մի տեղ ես չեմ կան, բայց սկսեց ու հիմա շարնակվում է ու բավականին պայծար ապագա ունի եստիս։ Շատ լավ, դենա իրականում ես պատերազմից հետո ես գիտեմ զարթոնք ասեմ, թե ակտիվություն ասեմ, հա, այսինքն սաղ ազգը, սաղ աշխարհով մեկ հայերը կպել են ամեն մեկը մի բան անում, ու այս պրոյեկտները այսինքն տարերայնորեն իրենք ձևավորվում են, ու մենք բոլորս կորցնում ենք, ոնց որ այսինքն չգիտենք ով ինչ է անում, հասկանում ես, հիմա օրինակ ես որ տեսա դուք ինչ որ գործով եք զբաղվում Արցախի այդ տեղափոխվածների հետ կապված, հիմա նայ, նայում եմ դուք էլ եք նույն բանը անում, մյուսն էլ է, ոնց որ թե նույն բանը անում, երրորդն էլ է, բայց ասենք չես հասկանում ինչ է կոնկրետ, ինչն է տարբերությունը։ Մի բանը, որ միանգամից իմ ուշադրությունը գրավեց ձեր պրոյեկտի մեջ, դա էր, որ դու ասում ես, կամ դուք ասում եք transparent, այսինքն փողը, որ տալիս է մարդը, donate-ը անում, այդ փողը միջև վերջ երևում է որտեղ է գնում, ինչի վրա է ծախսվում, հասկանում ես։ Պատերազմի ժամանակ բոլորս փոխանցում էինք հիմնադրամին, հիմա մի մասը էլ չի փոխանցում, որովհետև ոնց որ բավարարված չի այդ transparency-ը, այսինքն չի հասկանում ինչի վրա ծախսվեց, ինչքան գնաց, ուր գնաց։ Ոնց է, որ հենց տենց սկսեցիք ու ոնց որ այդ տեսանկյունից սկսեցիք այդ պրոյեկտը։ Առաջերտին շատ շնորհակալ եմ, որ այդ հարցը տվեցիր, Հայկ ջան, որովհետև իրականում ինքն է ամենակարևոր հարցը։ Այս ամեն ինչը սկսեց նրանից, որ ես գնացի, որ մասնակցեմ պատերազմին։ Իրականում այդտեղից սկսեց, ես գնացի ես ոնց են ասում, գնացի դե, բայց բան, կանադական պասպորտով։ Չիկա։ Ես երկրորդ օրն եմ պատերազմի, սա հենց որ այդքան է սերիոզնի չեն ընդունում պաստորեն։ Ասաց որ ապել չէ, արի դու պետք կլնես, եթե թուրքերը հասնեն Երևան։ Այդ վաղ տարիք ես գտամ զենքը ինչ ուզում ես արա, բայց միջև այդ հանակ էր անում, բայց ասենք միջև այդ եթե հիմա ես ինչ որ բան տանեմ, պետք է կարտոշկա մաքրես, որովհետև ոչ մի experience չունես, ծառայես չես, ոչ մի բան չես, Կանադայում էլ ծառայես չես, հեսա ասենք փափուկ ձերքերով կոմպյուտերի դեմ նստած տղա եմ եղել, էլի մեկ էլ հայաստանի քաղաքացի չեմ, սո մարդ ես, կարող ասենք ադրբեջանցի շպիոն ես, էլի սո ասին չէ,
ասի օքե ինչ անեմ, ասես դե եթե կարաս համոզես ընկերներից Կանադայի փող ուղարկել, կարաս ասենք ինչ որ բարեգործություն մայրցություն անեմ։ Ասի լավ, ստեղծեցի մի post, post-ի մեջ գրեցի հետևյալը։ Ես ոչ մի բան հիմնադրամի դեմ չունեմ, եւ ճիշտ ասես մեր հետ կապ են հաստատել, անց հանդիպել ենք, նորմալ մարդիկ են։ Եվ համոզված եմ, որ ամեն ինչը գնում է ի լավ, լավություն Հայաստան, բան չունեմ ասելու։ Բայց ես նաեւ գիտեմ մարդիկ, որ չեն վստահում, կամ որ պրոստը տեղ չեն ուզում ուղարկեն։ Կամ ասենք ուղարկեցին $25, ասացին օքե, վսո ես ին բանը արեցի, ինքը չի կարա տենա այդ $25 այդ միլիոնների մեջ ուր է ֆռում, երբ է ծախսվել։ Սո մտածեցի, որ հիմա եթե ես գնամ Facebook-ով սկսեմ ասել, դավայցի սաղս հիմնադրամին փող տանք, դե նույն բանն եմ ասելու, քան մյուս ու կորել է դա, վսո։ Ասի օքե, դե փորձենք նենց անել, որ հասկանալ ինչու մարդիկ չեն վստահում։ Չգիտեմ, ասացի, որ ոնց անեմ, որ ինձ վստահեն։ Ես գրեցի հետևյալը, ասացի, օքե, բարև ձեզ, ընկերներ ընտանիք, ուրիշ ոչ մեկին չի դիմում ես։ Ընկերներ ընտանիք, գիտեք Հայաստանում եմ, գիտեմ, ասում եմ, որ Կանադայում ունեմ հաշվի համար, ուր կարաք փող փոխանցեք, ես տեսի միանգամից բանկոմատից հանեմ։ Հանեմ, ցույց տամ, ինչքան եմ հանել, գնամ ինչ-որ բան առնեմ, ցույց տամ, ինչ եմ առել, ու գնամ ինչ-որ մեկին տամ, ցույց տամ, ում եմ տվել։ Վսյո, դրանից ավելի թափանցիկ բան չկա։ Ուտենց սկսեց, ասի կարողա մի $2000 կհավաքվի, բայց ոնց որ մարդկանց դուր է եկավ այդ մոմենտը, մի հատ էլ դե տեխնիկապես մի քիչ օքեյ եմ ես, մտա Google Sheets-ս արկեցի, մի հատ որ մեր Facebook-յան edge-ում երևում է, այդ Google Sheet-ի մեջ երևում է ինչքան փող ենք ստացել ումից, ինչքան ենք կարողացել հանել, ինչի վրա ենք ծախսել, որ կատեգորիաների վրա ենք ծախսել, ու առանձին մի հատ բան կա, Google folder կա, ուր բոլոր մեր նկարած չեքերն են։ Այսինքն մարդ, եթե ուզում ա, կարա նստի audit անի, մեկ-մեկ sens նայի, եթե ճիշտ է թե չէ, եթե շատ ա ուզում։ So այդ որ եղավ, ու մարդիկ սկսեցին, ասենք ծանոթներ կան, որ 20 տարի հետո չեմ խոսած, է դպրոցի վաղ ավտոբուսումս տղա էր մի հատ, որ կարողա նաև մի քանի անգամ կռված լինենք, էլի, բայց ես մարդը տեսա, որ sens բան ենք անում, ասաց, ապա ես կպնում եմ, հավատում եմ, օքե, դավե։ Ու առանց tax receipt-ի, դա ամենակարևորը, որովհետև Կանադայում եւ որ նվիրատություն ես տալի, կարաս հարկվող եկամուտը իջնում է ու հարկերը լինի։ Մենք դեռևոր չենք կարա տենց անենք, որովհետև գրանցված կազմակերպություն չենք, բայց դեռ մարդիկ տալիս են։ Հասանք միջև $67,000 միջև հիմա։ Միջապես, սկզբից միջև հիմա։ Սկզբից միջև հիմա 3 ամսում մեզ նվիրատություն, պրոստը փողային, այսինքն գումարային նվիրատություն հասել է մինչև $67,000, կանադական դոլար, այսինքն մոտավորապես մի $55,000 ամերիկյան դոլար։ Իսկ հետո կպավ ուրիշ կազմակերպություն, որ ոնց որ շվեդական կազմակերպությունը, a demand for action-ը, դրան դեսը հետել է ուզում առադառնալ, այդ այս տապանցիկությունը կներես, չփոս պատասխանեցի քո հարցին, բայց տապանցիկությունը զուտ նրա համար է, որ անձը կարողանա կապնվի այն նրա հետ, ինչի համար ինքը փողը տվել է, ու նաև որ կարա տեսնի, որ իր փողը պրծավ, այսինքն $100 տվեցի, $100-ը ծախսվեց կարտոշկա առանք տվեցին էս մարդուն, սո էլ $100-ը չկա, ուզում ես շարունակես օգնել, ուրեմն էլի պետք է նվիրատություն անել, ու այդ ոնց որ բանն է, ցիկլն է ստեղծում։ Այսինքն կարևոր է, չէ՞, թվումա թե ասենք շատ պարզ ինչ որ գաղափար է, հա, փողը ինչ որ Google Sheets-ի արկեցիր, ծախսեցիր, համ ուրիշներն էլ ամենայն հավանականությամբ այդ փողը ուրիշտեղ չի գնում, հա, ծախսում ան իր նպատակին, բայց այդ զուտ այդ հենց մի հատ ինչ որ list, հենց ինչ որ այդ Google Sheet-ի մեջ որ այդ ամեն ինչը տեղավորումա, փոքր բան է, բայց ինչքան մեծ impact ունի, ու ասում եմ, ես այս բոլոր կազմակերպություններից առաջի բանը, որ ես տեսա, հենց այդ էր ձեր մոտ, որ գրած էր transparent-ը, դու միջև վերջ կարում ես track անես։ Հա։ Ասենք ու Էլիա, ավելիա բարթանալու հեսա շուտով, որտեվ փորձում ենք նաև դեմոկրատիկական համակարգ դնել մեջը, այդ ոչ ուտա, որ դու եւ որ նվիրատություն անում ես, կարաս որոշես ինչին ա գնում, այսինքն որ campaign-ին ա գնում, գնում ա մենակ սնունդի, գնում ա շորի, գնում ա ասենք սինվորների կամ ուրիշ բաների, սա էդ էլ ալնելու հետո, այսինքն համ transparency, համ կարաս ասես նախընտրում եմ սրա վրա գնա իմ այս գումարը, նախընտրում եմ ուրիշ բանի վրա, ու ամենակարևոր մոմենտը, որ չասեցի, first in first out, այսինքն առաջինը, որ առաջի դրամը, որ մտնում է,
առաջի դրամն է, որ դուս է գալի։ Այսինքն մենք այտենց ենք հետևում, ով ինչի վրա է ծախսը, որովհետև դե գումարը գումարը, հիմա ինչ իմանաս, իրա դոլարն է, թե ուրիշի դոլարն է, բայց բոլոր նվիրատուներով որոշում ենք իրար հետ, որ chronological FIFO մեթոդով ենք մենք accounting անում, այսինքն հաշվապահություն անում։ So ես օրինակ առաջին էի, որ դրեցի 150 000 դրամ, դե առաջի 150 000 դրամը, որ ծախսեցինք Շուշիի, Շուշիմ բանկար, այնպես շենքեր կային, որ տակը պահկված էին մարդիկ, տեղ իրանց ենք մի շաբաթ կերակուրով ապահովել։ Այդի առաջի բաններ, որ արել ենք, ժամանակ կորոնայի օգնությամբ, ինքնին Շուշիում էր ապրում, տուն կորցրեց, ամեն ինչ կորցրեց, ցավոք, բան, բայց ոնց որ այդ առաջի transaction-ը իմ տված փողերով էր, բայց հաջորդը պապիկս էր, որ 1000 դոլար ուղարկեց կամ 500 դոլար ուղարկեց, հաջորդ բանը, որ առանք, պապիկս առավ, սա ինքը այնպես երևում է ծերից ծեր, էլի, ով ինչի վրա, իրա գումարը ինչի վրա է գնացել։ Այո, մարդկանց այդ ավելի ոնց որ satisfaction-ա տալիս, իրանք ավելի ավելի լավ են զգում։ Բնականաբար, հա, հիմա ուրիշ նոր բաներ են կանելու, որ շատ ավելի շատ են ստեղծելու այդ մոմենտը, ինքը ոնց որ բանը, it's like a magical moment, էլի, որ տեսնում ես, որ ասենք դու ուզում ես ինչ-որ մեկին օգնես, ընտրում ես ում օգնել, ու գիտենում ես, որ եղել է։ Հետաքրքիր է շատ։ Հիմա ուզում ես կարճ, քանի որ դու սկսեցիր այդ demand for action-ի մասին խոսալ, մի հատ այդ թեման էլ վերջացնենք, ու հետո առնդրանք արդեն ձեր հիմիկա այդ մի քանի ուղղությունները, որ դուք հիմա շարժվում եք։ Այդ ինչ կազմակերպություն, ով են իրանք, ինչի են ձեզ օգնում։ ADFA, a demand for action-ը, շվեդական կազմակերպություն է, որը հիմնվել է մի 6 տարի առաջ, տոլի 7 արդեն, որից հիմնադիրներից մեկը Նուրի անունով ասորի մարդ է, էլի, որը դարել է շատ մոտիկ ընկեր։ Ու ինքը իմացել է մեր մասին լրատվագրողի միջոցով, Սյուզենի միջոցով, որ Օտավայից ինձ մի հատ ինտերվյու էր արել, ու ճանաչում էր Նուրին, ծանոթացրեց, Նուրին զանգեց, ասեց, հայք, ես ինչով ես զբաղվում, այդ վաղ մենք կարծեմ 9000 դոլար էինք հավաքել, ասեց, ինչո՞ւ, ինչ է կանոն, ոնց որ հիմա քեզ եմ բացատրում, իրան բացատրեցի, որ ասես թափանցիկ ենք աշխատում եւ այլն, ցույց տվեցի բոլոր մեր բաները, ասեց, որ օքեյ, հիմա դու ինչ կանեիր, եթե քեզ ես հենց հիմա 20000 դոլար ուղարկեմ։ Ես հենց միջել 9000 դոլար էինք հավաքել, ասում եք 20000 դոլար ուղի, ես ասի, օքեյ, ուրեմն մի 4 անգամ ավելի շատ կամ 3 անգամ ավելի շատ գործ կարող ենք անենք։ Ասեցի, դե պիտի հաշիվ բացեմ, աշկիս ՀԿ գրանցեմ, որտեվ արդեն սկսում են թվերն էլ էլի, ասես շատ լավ, դե ուրեմն մի հատ դիմում գրի, մեզ պետք է բորդին ցույց տամ, ընդունեն կամ չէ, ասի լավ, էդի 5-7 օրն էր, հաջորդ օրը զանգեց, ասեց, հայք, կարաս դիմում չգրես, արդեն ընդունվել է, ու ասելա 20-35000 դոլար ենք հավաքել, մերս բան շվեդից, ու հիմա ուղարկելու ենք քեզ, ու պիտի տենց սաղ ցույց տաս, ասի լավ, պրոբլեմ չկա։ Հաջորդ մի 2 ժամ հետո զանգեց, ասեց, որ հայք, մենք արդեն այդ 35000 դոլարով առել ենք լիքը ուտելիք եւ հիգենայի պարագաներ, այն որ դու ասել էիր, որ դուք արդեն բաժանում եք։ So 35000 դոլարի այդ բաներ առանք, ու պատետավորվելու են իրանք, տալու ենք ձեզ, դուք ծրեք։ Այսինքն իրանք, մի րոպե, իրանք Հայաստանում են առել, թե Շվեդիայում առել են, պիտի ուղարկեն Հայաստան։ Չէ, իրանք Հայաստանում են առել Շվեդիայից գումար փոխանցելով։ Հա։ Մի շապատում 1400 փաթեթ, այսինքն 7000 հոգու համար ուտելիք եւ հիգենայի պարագաներ ծրեցինք Հայաստանով, ամբողջ Հայաստանով։ Այդի հասավ 7000 հոգու։ Դրանից առաջ մենք արդեն 20000 հոգու հասել էինք, դե մենք օգնությունը տալիս ենք մի անգամ։ Այսինքն որ կանխավացություն ոնց որ չստեղծվի, եթե շատ կարիքավոր են, լինում է որ երկրորդ անգամ տալիս ենք, բայց շատ քիչ։ Նախընտրում ենք ամեն մեկին գոնե մի անգամ օգնացնենք։ Ու հետո էդի որ բրծավ, ասաց որ ձմերա գալիս, իսկ տակ շորեր ձեզ պետք են, ասի հա ինչու պետք են, 100 տոննա տակ շորը հավաքեցին Շվեդում, օքեյ, որից 20 տոննան ուղարկեցին Հայաստան, Հայաստան ուղարկեցին թափանցիկ բարեգործություն ՀԿ-ին, ու մենք կարողացանք շատ բարդ ձևով անուշը մեր ստացվեց, որ մաքսազերծվեց այդ ամեն ինչը, մաքս բան չվճարեցինք, որտեւ ինքը օգնություն էր, որպես եկե, ու դա այդ 20 տոննայի 18 տոննան արդեն
ցրել ենք, այսինքն մոտավորապես այդ թիվը չգիտեմ քանի հոգի հագուստ է ստացել, 1700 ընտանիքից ավելի, այսինքն մոտ մի 10,000 հոգի տակշոր է ստացել ու տակշոր մի հատ հոպարկար մեջից Canada Goose հանեց, Canada Goose. Okay. Like a real Canada Goose, իսկ ասենք $1,500-ով բաճկոն ճարեց մեջից, էլի։ Ասենք նենցա, որ մենք չենք տարել այդ պահը։ Բաժանել։ Բասի, բայց այդ 100 տոննայից ասում ես 20 տոննան են ուղարկել, բայց մնացած 80 ինչ է։ Ուրեմն ADFA-ը ինքը Հայաստանի հետ ոչ մի կապ չուներ։ Ինքը հիմնականում Լիբանանում, Ջորդանում, Սուրիայում, Իրաքում այդպես տեղեր է գործում։ Անդեղ այդ կազմակերպությունը ինքը ոնց որ քրիստոնյա փախստ ոնց են ասում տեղահանված մարդկանց աջակցումը։ Հիմա այս պահին արցախցիները քրիստոնյա տեղահանվածներ են դարել, չէ՞, ու իրանց ոնց որ ագենդային դա հետ համընկնում է, ու դրա համար հիմա այդ 100 տոննայից մնացածը ուղարկեցին այդ մյուս տարբեր տեղերը, ոչ թե մենակ Հայաստան։ Հա, հասկացա։ Բարձա։ Լավ, իսկ այդ որ ասում ես նայ տակ շորեր, այսինքն դուք մի անգամ եք օգնում մի ընտանիքի։ Հա։ Նայ, պաստորեն, այսինքն նոյեմբերի սկզբում օգնությունը, որ պետք էր տեղահանվածներին, ամենահավականությամբ տարբերվում էր այն օգնությունից, որը որ պետք է հիմա, օրինակ։ Այո։ Առաջ emergency էր, հիմա արդեն ավելի շատ գոյատև sustainable հարցերով ենք ուզում զբաղվենք, այսինքն այս հագուստները բրծան, սունդը բրծավ, ֆինանսավորումը բրծավ, վсё, արդեն կայանում ենք զրոյի վրա, ու պետք է մտածենք ոնց ենք առաջ գնում, արդյոք առաջ գնում ենք թե ոչ եւ ոնց։ Հիմա որոշենք, որ առաջ գնում ենք, ու մի հատ հետաքրքիր ծրագին ենք մտածել, որ եթե հետաքրքիր կարամ մոտավորապես ասեմ, էլի ինչ արվում է։ Ստոմա ասա, հա, իհարկե։ Կամպեյններ անել, որ գումար հավաքենք, փոքր ոնց են ասում, agricultural sector-ի գյուղատնտեսական, ահա, գյուղատնտեսությունը զարգացնել innovative եւ տեխնոլոգիայով գյուղերում, համ Արցախի գյուղերում, համ Հայաստանի գյուղերում, այդ ուղղությամբ եւ նաեւ հաշմանդամ զինվորներին ոնց որ ռեսուրսներ տալ, լավ գործ գտնելու, այսինքն որ կարողանան, ասենք, տնից աշխատել, մի հատ կոմպ տրամադրել, որ կարողանան նրանք տնից աշխատել, տենց աջակցություն ու նաև սովորացնել ոնց որ educational, էլի, ինչ որ scholarship-ներ բան ֆանդանել, տենց բաներ, բայց ամենաշատը ավելի շատ են գյուղատնտեսությունը, որովհետև հետաքրքիր մի հատ ծրագիր ունենք, որ ինձ թվում է կարա շատ բարձր տեղեր հասնի, էլի, ինքը սիստեմա սարքում Իրանից, խելացի սիստեմա սարքում, որ գյուղացին կարողանա հասկանա ինչպես լավ անասուն պահել եւ ոնց որ բաներ աճացնել, ու նաեւ դի ծախել ու ներդրումներ էլ ենք ուզում անենք, ու այդ ամեն ինչը ոնց որ ով որ նվիրատությունը տալիս է, ինքը կարա այդ ամեն ինչը հետևի, այդ թափանցիկ մոմենտը, էլի, ինքը կարա ամեն ինչ հետևի, տեսնի ինչը ոնց է արվում, ու տենց ներդրում էլի անի, որ այդ ընտանիքը, ասենք, իր անասունները ավելի լավ պահի։ Բացի բայց պաստորեն, Հենց ձեր սկզբնական նպատակից, որ հենց Արցախի համար էր ստեղծվում, այսինքն տեղահանվածներին օգնությունը, ես ոնց որ մի քիչ արդեն շեղվում եք, որովհետև մտնում եք գյուղատնտեսություն ու ուզում եք համ Հայաստանում, համ Արցախում, թե մեկը շահառուն մնում է Արցախցին։ Արցախցին էր շահառուն, մենք ի սկզբանե մենակ արցախցիներին չենք օգնում, այսինքն ինքը դարավ մենակ արցախցիներին օգնել, եւ որ ADFA-ը մտավ մեջը, որովհետեւ իրանք տեղահանվածների համար են հիմնականում գործանում, այսինքն մենք իրանց օգնությունով չենք կարա բոլորին օգնենք, պետք է օգնենք մենակ տեղահանված արցախցիներին, այ այդ էր մեր սահմանափակիչը, բայց մենք ոչ մի խնդրեմ չենք ունեցել, հիմա Հայաստանից էլ են վարտիկ գնացել պատերազմի, մենակ Արցախում չէ, բայց մենք ընդունում ենք Արցախն ու Հայաստանը որպես մեկ։ Հիմա եթե ասենք պատերազմը լիներ Սյունիքում ու Սյունիքից տեղահանված լինեն, այս հայաստանցի տեղահանված սյունիքցիներին էին օգնելու, ոչ թե արցախցիներին։ Սա դա զուտ իրականության բան, իրավիճակի հետ է կախված։
բայց ինչ որ մենք ուզում ենք զարգացնենք հետո այն sustainable զարգացումը, ինքը ամբողջ Հայաստանին է վերաբերվում, ոչ թե մենակ Արցախին։ Հասկացա, ամբողջ Հայաստանին։ Լուրջ բան եք մտածել, իսկ այդ դեպքում ձեզ հետ համագործակցում, օրինակ դու պետության հետ ինչ որ ձևի համագործակցում եք կամ ուրիշ կազմակերպությունների հետ։ Մենք որ կազմակերպություն ուզում ենք մեր հետ համագործակցել, մենք միշտ իրանց հետ համագործակցել ենք։ Պետության հետ հնարավորինս երբ պետք է եղել, այսինքն մենք գումար չենք ստացել պետությունից, բայց մենք ստացել ենք ինֆորմացիա։ Օրինակ, որ հարցրել ենք, որ գյուղնա, որ հիմա մնաված վիճակումա հոկտեմբերի ընթացքում, գնացել ենք դե։ Տենց ինֆորմացիա ենք ստացել եւ այս երկու շաբթի օրը գնում ենք Ստեփանակերտ, այնտեղ Արցախի սոցնախարարության հետ պայմանավորվել ենք այդ կուրտկաների բավականին մի մասը տանենք վերջապես Արցախ, այնտեղի մարդկանց համար, որտեղ լսել ենք այնպես բաներ, որ լավ չի էլի, որ ասենք մեն ինչ որ մեր կոմենտներում մեզ են ասում, որ մենք ենք անում, լավ բաները պահում ենք, մեզ վատերը տալիս ենք իրանց, այդ կան այնպես գրողներ։ Փաստորեն այդ նույն բանը այնտեղ է կատարվում, ու մենք փորձել ենք գնանք տենանք, որ ոնց կարանք հետևենք, որ այնպես բան չլինի, տեսնենք, որ շորը հասավ Արցախուն, նկարահանենք եւ այլն ու որ ապացույցները լինեն, էլի փաստաթղթերով ամեն ինչով։ Հենց այդ մենք մի շաբաթ։ Հա, հենց այդ համագործակցում ենք։ Հա, հենց այդ դրան էր վերաբերվում։ Այսինքն ինֆորմացիան սկզբում ստանում եք, որտեղ է ձեր օգնության կարիքը կա, նոր եք այդտեղ գնում։ Հա, եւ որ գնում ենք, հիմա այս վերջերս իրանք են մեզ գալիս, բայց ահա որ խիստ ենք, այսինքն դեկա իրանք ապացուցեն, բոլորի փաստաթղթերը վերում են, ապացուցում են, որ դեից են, ու հսկում ենք արդյոք ինչքան հակուստ են տանում, չէ՞, ասենք ընտանիքը 5 հոգի է, բոլորի փաստաթղթերը երևում են, ծննդյան վկայականները երեխեքի երևում են, օքե, բարի, ունեք 20 րոպե գնալ ընտրել ձեր համար ինչ որ ձեզ պետք է, ասենք ֆրմեք, մի հատ էլ կամավորա ձեր հետ գայս, տենումա որ ասենք բան, ոնց որ տեսություն չես անում, ուրիշներին էլ էս բան թողում, ու 20 րոպե հետո ասում ենք, մենք արդեն դուս եկեք, որ հաջորդը կարողանա մտնի, ասենք հերթեր են լինում, 30-40 հոկանոց հերթեր են դուս լինում, օրեկան միջև էս մի քանի օր առաջ, օրեկան մի 300 հոկի գալիս էր, էլի։ Բարձա, իսկ պետության կողմից էս ամեն ինչը ինչ-որ չափով համակարգվում է, թե ենթադրենք դուք այդ գործը ուզում եք անեք, մեկ էլ մյուս հկն գալիս է, իրանք էլ են ուզում նույն բանը անեն, ասենք պետությունը իրանք ասում է, գիտես ինչ կա, այս մյուս հկն արդեն անում է, կամ ինքը ձեզ հետ կապվում է, ասի գիտես ինչ որ համակարգում կա, թե չէ։ Proactivity չկա, proactivity հայերեն չգնեմ ոնց են ասում։ Կամ մի քանի բաներ, որ ասենք site կա, որ մեզ ասում է մոտարպես քանի հոգի կա ուր եւ այլն, բայց էլի չգիտես, հիմա մենք ավելի շատ իմանում ենք, ոնց ասում են, չերես։ Այսինքն ես մեկի գրի, որ ընդ է sense mark կա, կամ ասենք մենք մեր բազան ունենք, ու մենք, այո, մենք ուղարկել ենք, ասել ենք, որ ես մարդկանց օգնենք, բայց այդքան էլ կարիքը չի եղել զուտ այն պատճառով, որ մենք մի անգամ ենք օգնում։ Այսինքն թող այդ մարդը գնա 100 տեղ տարբեր դիմի, 100 տեղից մի անգամ օգնություն ստացած լինի, պրոբլեմ չկա, մենք դրա մի մասը կկազմենք։ So, թեկուզ եթե մեկը արդեն օգնություն ստացել է կամ իրան այդքան էլ օգնություն պետք չէ, պրոստ ինքը Արցախից է, բայց գրպանը փող կար, բայց դեռ եկել է, ասենք, ստանալու ինչ որ բան, օքե, ստացավ, լավ արեց, բայց այլ երկրորդ անգամ մեզնից չի կարա մեզ շահագործի, էլի, ասենք, փոքր տոկոսն է լինելու մարդկանց, որ շուստրություն են անում, բայց ոնց որ քիչ ենք դուժում մենք այդ իրավիճակից։ Փաստենք, ասացեցի։ Փաստենք կա այդ խնդիրը, ճուստրության խնդիրը կա։ Ահա, ոնց չկա։ Ձրի բան է տալի, ու ամենա բան շուստրիները տատիներն են, ասում իմանաս։ Իրակ ամենա փորձառուն են ուղղակի։ Փաստի։ Այդ իսկ ոնց է այդ կապը ձեր մեջ տեղի ունենում։ Իրանք ինչ որտեղ գրանցվում են, չգիտեմ, սայթ ունեք, ֆորմա ունեք, մենակ մի ձև կա դիմելու օգնության Facebook-յան edge-ով տարածում ենք, եւ որ ինչ որ նոր campaign կա, այսինքն եթե ինչ որ գումար հավաքվի, ասենք եթե 100 հոգու կարող 100 ընտանիքի կարողանում ենք սնդով ապահովել, ու բան ենք հայտարարում ենք մի օր շուտ, որ վաղը այս ժամին բացելու ենք մեր հայտը, առաջի 100 ընտանիքները, որ լրացրեցին, կստանան մնացածը հաջորդ անգամ, ու ոնց որ հայտը բացում ենք, լրացնում են,
մեծ ստուգում ենք սա, եթե բան խնդիր կա սխալեն լրը, ասեմ այդ զանգում ենք, ասում ենք ձեր տվյալները եւ այլն, ու հետո ինչ որ օրը կանչում ենք, SMS-ով կանչում ենք, ասում ենք ներկայացեք այս ինչ էս ինչ տեղը, այս ժամից այս ժամը, հերթիկ այնեք, ձեր ով որ գրանցվել է, ում կանչել ենք, ստանում, ում չենք կանչել, չենք ստանում, եւ իրանք ոնց որ մու հաջորդ անգամ էլի որ ֆինանսավորում ունենք, նույն բանն ենք անում, այսինքն այդ ֆորմայով այդ ամեն ինչը աշխատում, ու ոնց որ այն մարդը, ում շատ պետք է, ինքը այդ կոմպիտեն նստած սպասում է այդ մոմենտին, սո հաստատ կարիքավոր մարդկանց ենք էլի բան անում, բարձա ու այդ ֆորմայի մասին կարան տեղեկանան ձեր Facebook-յան էջով, որը որ մենք վերջում կդնենք այս ոդքասթի նկարագրության մեջ, որ բոլորը իմանան։ Այո, լավ, դես ինձ ինչ այդ արկրում, ես ոնց հասկանում եմ, այս ամեն ինչը դուք վալանտյորներ եք, չէ, տենց, այսինքն շահ չեք հետաբնդում, հիմա ես միշտ, ես մինիմալ սկեպտիկ եմ այդ առումով, էլի, գիտես ինչի, որովհետև մտածում եմ շատ լավ է, շատ լավ արդար գործ են անում, բայց ինչքան ժամանակ դու կարաս տրամադրես, այսինքն ինչքան երկար կարաս դու քո ժամանակը տրամադրես սրան, առանց վարձատրվելու, առանց գումար աշխատելու, հասկանում ես, ես նույնիսկ մտածեի, ասենք եթե դու գոնե դու էլ եթե փող աշխատես սրա մեջ, բայց սրանով լուրջ զբաղվես, այդ կարող է դաժե ինձ ավելի հետաքրքիր թվար, 100%, դու ինչ պլաններ ունեք, հա, հիմա որ ՀԿ-ն գրանցի, ուզած չուզած պետք է աշխատավար ստակ, աշխատավարն էլ մինիմումն ենք տալի սկզբում, այսինքն ինչա 68 հատ օլի ինչ որ տենց մի բանա, ու դա էլ է Երևանում, այս այս հունվարի վերջը արդեն կլինի, այդ էլ է Երևանում այդ թափանցիկության ոչ, որ այսքան գնացել է, բան, հիմա կարամ ես օրինակ որոշեմ այդ աշխատավարս վերցեմ, հետ դնեմ ՀԿ-ի մեջ որպես նվիրատություն, դա էլ է օքե, ու հիմնականում տենց էլ կլինի, բայց ես ոնց ես ունեմ իմ տարբեր գործերը, որ ես երեկոյան անում եմ, այս գործը անում ենք ցերեկը ժամը տենց 1-ից 3-ը, 1-ից 4-ը, որ ես ներկայ եմ գտնվում այնտեղ, ունենք կամավորներ, որ դրսից են եկե զուտ այս նպատակով, որ իրենց ժամանակը ծախսեն սենց բաների մեջ, ունենք կամավորներ ստեղից, ունենք արցախցի կամավորներ, որ գալիս են իրենց ժամանակը այնտեղ ծախսում են, մենք իրենց ոնց որ մաքսիմում կերակրում ավտոյի մեջ բենզին լցնում ենք, այս էլի ես մեն administrative cost-ը, որտեղ դել ենք, դել ենք կամեր պոլիտիկայի մեջ, թե ինչի վրա է ծախսում, այսինքն admin cost-եր կան, որ ծախսվում են, ու ես ունեմ իմ գործը, որ ես անում եմ, հիմա Անուշը ինքն էլ է մյուս իմ պարտները, որ մեծամասնույցի իր ժամանակի սրա վրա է ծախսում, ինքը հղի է, ինքը ոնց որ գործի չի գնում, գալիս է դե նստում է, բան, այդ ծոր լոգիստիկական գործերով զբաղվում ավելի շատ, ես էլ fundraising եւ ես Facebook նով եմ ավելի շատ զբաղվում, կամ ծանր վեշեր Տանելեսյանինյան, բայց մենք ունենք այդ ժամանակը մինչև հիմա, ու ոնց որ ինչքան շատ անա էս գործը, ու նամանավանդ հիմա նոր էս պրոյեկտներով բաներով, այո, ստիպված ենք լինելու ինչ որ չնչին գումար որպես աշխատավարձ վերցնել, որ կարողանանք շարունակենք, թե չէ ասենք բոլորին կերակես, դու չուտես, մի քիչ բան է էլի, բայց եթե կարաս ոչ թե փող լվալով էդի անես, այլ զուտ պրոստը ցույց տալով, որ այսքան փող եմ վերցնում իմ համար, որ կարողանամ ես էլ մակարոն ուտեմ, բան, ոնց որ ավելի արդար է, ու քոնոման շատերն են տենց մտածում, որ եթե այս մարդը ամբողջ ժամանակը դրա վրա է ծախսում ու ոչ մի բան տակից չկա, ուրեմն կամ ինչ-որ ծուր բան անում, կամ բան, զուտ արդեն հարուստ է, կամ ես իմ ինչ-որ ուրիշ տեղից փող ստանում, միանշանակ ավել լավ հիսկապես ավել լավ դու գրես, ասես ժողովուրդ, նայեք այսքան փող եմ ես տանում ես ամեն ինչից, քան թե ասես չէ, ես ոչ մի կոպեկս տեղից չունեմ, բայց մենք սաղս իմանալով, մի խոսքով, շատ ու շատ պատմություններ իմանալով մտածում ենք, չէ՞ հաստատակից վերցում է փողը, համար լավ ես մտածել, Հայկ, ոնց են մարդիկ հետաքրված կապվում ձեզ հետ, ոնց են դոնեյթ անում, հիմա պատկերացրու Հայաստանում կամ Սփյուռքում նստած մարդը, ասում է լավ, փոխանցում էի այսինչ հիմնադրամը, դուրս չեկավ, փոխանցում էի սրան, դուրս չեկավ, հիմա այս Հայկենց հիմի բան, այս ՀԿ-ն ոնց որ թե լավ գործ է անում, հավատում եմ ես իրան, ոնց եմ ես փողս իրանց փոխանցում, շատ տարբեր ձևեր կան, հիմնականում PayPal-ով, բայց այդ PayPal-ն մեր կայքում կա,
կայքնել transparentarmenia.foundation-ը, կոմչկա, բանա, transparentarmenia.foundation կայքում, donate button կա, ամենահեշտը դրանով է, նայած ուր ես գտնում, եթե Հայաստանում ես գտնում, PayPal-ով կարող դժվար լինի. Կանադայից e-transfer-ով ենք ընդունում, այդ կանադացիները կիմանան դա ինչա, Ամերիկայից MoneyGram-ով կամ TransferWise-ով կամ PayPal-ով, Եվրոպայով PayPal-ով, կարան նաև եթե բարձր գումարներ են, կարան միանգամից մեր հաշվի համարին ուղարկեն Հայաստանում, կամ Կանադայում, այդ ամեն ինչը մանրամասնված է մեր Facebook-յան edge-ի description-ի տակ, այնտեղ how to donate, սենց լսախ սախ նշված է, համ հաշվի համարները կան, ամեն ինչը կա տե, միակ ու նաև կա link-ը in Google Sheet-ին, ուր, եվ որ նվիրատությունը արեցիք, 48, մաքսում 72 ժամվա ընթացքում ձեր անունը տե արձանագրվում է գումարով, եվ որ ծախսում է, տեսում եք ինչ վրա է ծախսվել։ Բարձա, այսինքն այդ ինֆորմացիան կա համ ձեր Facebook-յան էջում, համ ձեր կայքում, Հայաստանում ապրողների համար ամենահեշտ երևի բանկային փոխանցումն է, Հայաստանից կամ դուրս ապրողների համար բոլոր տարբերակները, PayPal, TransferWise, MoneyGram եւ այլն եւ այլն։ Այո, ամեն ինչ կա։ Գժականա, հույս ունենանք այս podcast-ը նաև դրան կնպաստի, որ մի քիչ ավելի մարդիկ իմանան ձեր մասին ու սկսեն ավելի շատ փոխանցել։ Հայ, okay, we saw them, yes. Հա, դու ես սկզբում ասացի, որ հետաքրքիր կերպար ես այն առումով, որ դու օրինակելի սփյուրքը հայից դարել ես փաստորեն հայրենադարձ, հա, ու եկել ես ու հայանպաստ պրոյեկտներ ես անում։ Okay. Ինչ ես կարծում, ինչ Հայաստան պետք է լինի, որ սփյուրքը հայերը ուզենան գան ու ոչ թե այլ տենց մեկ-մեկ, այլ տենց ասենք հազարներով ուզենան գան հետ Հայաստան։ Պետք է ձեռնտու լինի Հայաստան գալ։ Ինքը Հայաստանը պետք է ինձ լինի, որ ձեռնտու լինի։ Ոնց որ ասենք Իսրայելն է, հրեայի համար Իսրայելը ձեռնտու է, որ մարդ գնա դեր, եթե ասենք դեմ չի իրանց պոլիտիկային եւ այլ, ես բան չեմ ասում, պոլիտիկորեն չեմ մտնում, այլ զուտ Իսրայելը ինքը ասենք քեզ գումար ա տալի, որ դու հերդաս ես, քեզ հնարավորություններ ա տալի, որ դու գաս ես, ասենք ինքը նենց Հայաստան պետք է լինի, որ ինքը ասի, օքե, այս տարբեր երկրներում կան հայեր, ո՞նց անենք, որ այդ հայերը գան, իրանց տակ ասենք 5 տարվա անվճար մի հատ վիզա, որ ինքը կարա գա ստեղ գործ դնի, ասենք առաջին մի 2 տարին իրանցից հարկ չվերցնի, եթե իրանք գործ են դնում, չէ, կամ ասենք ինչ որ ցածր հարկան, կամ ինչ որ զեղչով հող տանք, կամ ինչ որ բան խրախուսանքա պետ, որ մարդիկ ուզենան գան։ Իմ համար իմ խրախուսանքը ես ստեղծեցի այն առումով, որ ես կարամ իմ գումը նույն գումարը, որ Կանադայում կաշխատեմ, աշխատեմ Հայաստանում, թեկուզ ավելի քիչ եւ ավելի լավ ապրել։ Այդ իմ խրախուսակները շատ ցենց, ոնց որ ես իմ մասին եմ մտածում, էլի բան չի անում, որ գամ ես ստեղ որպես հերոս, ես իմ ինչ-որ մեկին շո բան անեմ, ես գալիս եմ ստեղ, որ ավելի լավ ապրեմ, որտեղ ես եմ ուզում ավելի լավ ապրեմ։ Եվ եթե մարդ կարա դա տեսնի, այսինքն եթե հիմա այս կովիդի վաղտ մարդը տնից է աշխատում, եթե ինքը կարա իր շեֆին համոզի, որ շեֆ ջան, դու հիմա ինձ տալիս ես $60,000 տարեկան, չէ՞, արի ինձ դու $40,000 տարեկան, բայց ես Հայաստանից աշխատեմ քո համար, կամ $50,000 դու, կամ ասենք կարողա շեֆը պետք է չի էլ իմանա, որ դու Հայաստանում ես, չէ, պետք է իմանա հաշվապահական մասերով, բայց եթե դու կարաս ստեղծես իրավիճակ, որ դու նույն գումարը, որ սպյուրքում է իր աշխատում, կարաս աշխատես Հայաստանում, Հայաստանից, ասենք ոնց որ դժվար կլինի պատկերացնել մեկը, որ չի վեկանակա, հասա ընտանիքը հավաքի գա, so Հայաստանը պետք է դառնա առաջերտին, մարդիկ պետք է մի քիչ ավելի բացել են նոր գաղափարներին, ոչ թե մնալ հին բաներով, բայց այդ հեսա կամած-կամած էլ կփոխվի, որտեղ ոնց որ ճայելությունը սկսում է ուժ ունենալ, power in society, այսինքն որոշում ընդունելու ուժ ունենալ, բայց ինքը պետք է դառնա ոնց որ նենցտեղ, որ մարդ կարա գա ու լավ ապրի, ու ինքը արդեն նենցտեղ է, պրոստը ոնց որ եսենց սպյուրկա հայը ու Հայաստանցին ոնց որ ինչ որ հլվոր իրար հետ չեն բռնում, էլի չի ստացվում, այնի մտածում, որ իրանք ուրիշ են, այնի մտածում, որ իրանք ուրիշ են, Արցախի ու Հայաստանի մեջ էլ սենց բան կա, հիմա այնի ասում այնի արցախցի, այնի ասում այս հայաստանցի, so ես որ մենք միասին չենք, նույնը չենք, պետքա
փոխել ու ոնց որ ընդունել նաև դրս ոչ թե մենակ հայերին, այլ դրսից եկող մարդկանցին, որ սև մարդ ես դուսը տենում, այսինքն աչքերը բացած չանես, որ վայ սև մարդ է դուսը, կամ այն բոլոր էս սրանց չենք սիրում, նրանց չենք սիրում, էսի սխալա ենի ճիշտա, ասենք ով ուզում է ոնց ուզում է թող ապրի, ով ինչի նման թող ինչի նման ուզի մնա, կարևորը որ դու արժեք ստեղծես, եթե դու մտածելակերպ ունես արժեք ստեղծելու, դու դառնում ես արժեքավոր, այսինքն մարդիկ ուզում են քեզ բարձրացնեն, որ դու ավելի արժեք ստեղծես, բայց ստեղ տենց չի այդ պետքան այդ մենտալիտետը, ստեղ այնա որ քիչ են փող տալի, ավելի քիչ եմ աշխատելու, ոչ թե քիչ են փող տալի, այլ ինձ անեն որ արժեքավոր դառնամ, հետո գասեմ որ դե նա ես 5 հոգու գործ եմ անում, ինձ գոնե 3 հոգու աշխատավարձ տո։ Anyways, Հայաստանը պետք է ընդունող երկիր դառնա, որ բոլորը իրար նորմալ սիրեն, նորմալ վերաբերվեն, որ օրենքը հետևվի ու բոլորը օքեյ կլինեն դրանով։ Ինձ թվում է ու կսկսեն գալ։ Հայկ ջան, շնորհակալություն քեզ նրա համար, ինչ որ դու անում ես ու որ քո մտածելակերպով ու քո էներգիայով վարակում ես մարդկանց ու inspire ես անում, այսինքն ոգե շնչում ես մարդկանց, որ միանան քեզ ու ոնց որ բոլորը աշխատեք այդ նույն ուղությամբ, նույն պրոյեկտների վրա։ Մերսի, որ եկար այս պոդքասթին։ Մերսի հրավերի համար, գիտեմ շատ շատ խոսացի կարող է, կամ չգիտեմ ինչքան մարդկը ձգի միջև քանի րոպե արդեն խոսում ենք, բայց ով որ ձգեց, շնորհակալ եմ ձեզ նաև, որ լսեցիք այս ամեն ինչին, ու հույս ունեմ, որ սխալ բան շատ չասեցի, որ համամիտ եք իմ այս նկարագրումների եւ կարող է կոպիտ նկարագրումների հետ, ու տեսնենք, եթե ուզում եք միանալ մեզ, խնդրի չկա, որպես կամավոր, որպես նվիրատվություն տվող, կամ գումարով, կամ ապրանքով, կամ պրոստը տարածելով այս պոդքասթը եւ իրան նման տարբեր ինտերվյուներ, որ նաեւ արել ենք, շատ շնորհակալ կլինենք եւ հույսով ենք բոլորս բոլորի ուղղությունը դեպի պայծառ ապագայը։ Շնորհակալություն, Հայկ ջան։ Մերսի։ Իմ հյուրներ Թափանցիկ բարեգործություն հասարակական կազմակերպության համահիմնադիր Հայկ Ղազարյանը։ Կոնտակտային տվյալները կգտնեք այս էպիզոդի նկարագրության մեջ։ Հայկական այլ նախագծերի մասին տեղեկանալու համար այցելեք haikvartanyan.com կայք։ Այնտեղ կարող եք նաև բաժանորդագրվել նոր էպիզոդների մասին տեղեկանալու համար, ինչպես նաև գրել ինձ, թե ում կուզեիք տեսնել ոդքասթի հյուրերի թվում։ Կհանդիպենք մեկ շաբաթից Network Nation podcast-ի հաջորդ էպիզոդում։